Վարչապետ Նիկոլ Փաշինյանը երկու տարվա ընթացքում առաջին անգամ դեմարդեմ ասուլիս է տալիս խոսելով Ռուսաստանի հետ հարաբերությունների մասին, ասել է, որ չի կարծում, թե գործընկերների հետ պետք է վերջնագրերով խոսել։ Կարմիր խաչի միջնորդությամբ այսօր Արցախից Հայաստան կտեղափոխվի ևս 3 բուժառում, ինչ այդ Ադրբեջանը արդեն 30 օր փակ է պահում Լաչինի միջանցքը, թույլ չտալով նույնիսկ սննդի տեղափոխում Արցախ։ Ստեփանակերտում եւ Արցախի շրջաններում գործող մթերային առևտրի կետերը պետպահուստից սկսել են ստանալ շաքարավազ, ձեթ, հնդկացորեն, բրինձ եւ մակարոնեղեն։ Պետպահուստից ստացած բոլոր ապրանքատեսակների համար սահմանվել է մինչեւ 15% չափով վերադիր։ Ադրբեջանական քարոշչական լրատվամիջոցներն էլ հայտնել են, որ Ստեփանակերտ Գորիս ավտոճանապարհի արգելափակման 27 օրվա ընթացքում երկու ուղություններով իրականացվել է 370 տարբեր տեսակի տրանսպորտային միջոցների տեղաշարժ, որից 330-ը ռուս խաղաղապահների կողմից, 31-ը Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի, այդ թվում շտապօգնության մեքենաներ, իսկ շտապօգնության ևս 3 մեքենաներ Արցախի բնակիչների կողմից։ Միավորված ազգերի կազմակերպության գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշը վերահաստատել է իր կոչը ապահովելու Լաչինի միջանցքի ազատ և անվտանգ տեղաշարժը։ Ֆրանսիացի սենատոր Վալերի Բուայեն Թվիտերի իր միկրոբլոգում արված գրառմամբ տեղեկացրել է, որ այսօր հունվարի 10-ին տեղական ժամանակով ժամը 18:30-ին Ֆրանսիայի ազգային ժողովի դիմաց ցույց են նախաձեռնել ի աջակցություն Արցախի։ Իրանի խորհրդարանի խոսնակ Մոհամեդ Բաղեր Ղալիբաֆը նախորդին հանդիպել է Ադրբեջանի խորհրդարանի նախագահ Սահիբա Գաֆարովեի հետ։ Ղալիբաֆն իր ադրբեջանցի գործընկերոջն ասել է, որ Իրանը մերժում է տարածաշրջանում այլ երկրների միջամտությունը և չի ընդունի սահմաններին որևէ աշխարհաքաղաքական փոփոխություն։ Գերմանիայի, Ֆրանսիայի, Մեծ Բրիտանիայի արտաքին գործերի նախարարություններն ու Եվրոպական արտաքին գործողությունների ծառայությունը երկուշաբթի օրը կանչել են Իրանի դեսպաններին կապված երկրում վերջին բողոքի ցույցերի մասնակիցներին ՄԱՊԱ-ջի ենթարկելու հետ։ Հայաստանի նախագահի հրամանագրով 3 ձևավորված ներքին գործերի նախարարության ղեկավար է նշանակվել Վահե Ղազարյանը, որ մինչ այս ղեկավարում էր ոստիկանությունը։ Վարչապետի հրամաններով էլ նախարարի տեղակալներ են նշանակվել Դավիթ Համբարյանը, Արամ Հովանիսյանը, Արփինե Սարգսյանը և Կամո Ցուցուլյանը։